Ես չգիտեմ ինչ ասել, նա ասել որևէ անդիմիջ մարդ չկա, որ ընթացի քորակալ քայլ հարցը, մեր օրակարգի վրա դեռ հարցը։ Իջավ ինչ որ է բայց քննարկել։ Որևէ բան չկա, մաշկի դեռ մենք մնացել ենք, ինչ հաշիվ, մի հատ։ Որևէ հարց չկա, ընթացի քորակալ։ Դա կարող է դառնալ, որ ես չգիտեմ։